Մորիդի թավդասխմա ժուրնալիստեպս է ալերսայուպիս դասախլբաշի ինվոցխրի ժուրնալիստեպս ախալ դազրդարթալի դա մամատացի դաուստորդն են, դա զիան է բուլիա վիդեոգրամերը։ Հադամգբիչ գուպի կուալիցիար թարտուլի ոտնաբիս ձյավրի զորաբաբաշի Թումցա իմ ախալ ռազրդակ ալմարով մելից թիտրոս խելազ է մետադի խոգանած խանելուլի խելի սուպլը բազիդա, չարտուլիկ ամերիս ծինած խելազ է մետադարդի որով դա մողոդնելատ թավստա ես խայ ժորնալիստեպս, դազարալ է բոլի ժորնալիստեպի Так, да, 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 да